Eins in Wurkes Park ujer ani. Du var orinakes vort norins. Heils ner zum Wumen hai moris. Lor za Wume hova aireni. Ornelov ir kach zavakneri. Oh,
Եղամայեթերում ինտելեկտուալ հեռուստախաղ է բարի երեկո։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք ողջունում ենք ձեզ եւ առաջարկում ենք առաջիկա 1 ժամն անցկացնել Եղամայեթերում եւ լրացնել ռազմահերենասիրական իմացության ձեր իրազեկվածության աստիճանը։ Իսկ այդ դարձուն ձեզ կօգնեն այսօրվա մեր գիտակները, ովքեր ներկայացնում են Գավառ քաղաքը, երիտասարդներ տարբեր նախասիրություններով, նրանք համախմբել են մեկ գաղափարի շուրջ՝ ի նպաստ ռազմահայրենասիրական դաստիարակության։ Ես հիշեցնեմ, որ ոգու թռիչք հեռուստանախագիծն է Եղամայեթերում, որը եթեր է հեռարձակվում Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից տրամադրված դրամաշնորհի շրջանակներում։ Ծրագիրն իրականացում է Գեղարեք կրթամշակութային հասարակական կազմակերպությունը, Քյավառ հեռուստաընկերության հետամատեղ։ Այսքան այս պահի համար, իսկ այժմ ծանոթանանք այսօրվա թիմի անդամների հետ։ Թիմի ավակ Լենա Գոարյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Մենք ներկայացնում ենք Գավառի երիտասարդական խումբը, որը նախաձեռնում եւ իրականացնում է տարբեր ծրագրեր։ Մեր ծրագրերի մեջ մեծ է նաեւ ռազմահայրենասիրական ծրագրերի դերը։ Ես թիմի ավակն եմ, Լենա Գոհարյանը։ Սովորում եմ Գավառի Պետական Համալսարանի Մանկավարժություն և Մեթոդիկա Տարական Կրթության բաժնի առաջին կուրսում։ Ինձանից աջ նստած է Սամվել Մարեմկոյանը։ Սամվելը սովորում է Գավառի Պետական Գյուղատնտեսական Քոլեջի Փոխադրամիջոցների Կազմակերպում և Կառավարումը Տրանսպորտում բաժնի 3-րդ կուրսում, պատրաստվում է ծառայության անցնել Հայոց բանակում։ Գևորգ Աֆրիկյանը եւս Գավառի Պետական Գյուղատնտեսական Քոլեջի ուսանող է, սովորում է համակարգչային շահագործում բաժնի 2-րդ կուրսում։ Վոլոդիա Սայադյանը սովորում է Գավառի Պետական Համասարանի Ձեռնարկատիրությունների Տնտեսագիտություն եւ Կառավարում բաժնում, Վալոդիան ծառայել է Հայոց բանակում։ Մարատ Գոհարյանը եւս Գավառի Պետական Գյուղատնտեսական Քոլեջի ուսանող է, սովորում է համակարգիչների շահագործում բաժնի 2-րդ կուրսում եւս պատրաստվում է անցնել ծառայության Հայոց բանակում։ Ինձանից ձախ նստած է Վարսիկ Ղաջեյանը։ Վարսիկը Գավառի համար 3 հիմնական դպրոցի աշակերտ է, սիրում է պարել ազգային պարեր, ուզում է ապագայում դառնալ պարուհին։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Վալոդիային։ Վալոդիա, հետաքրքիր է, 3 հատկանիշներ, որ ձեր քեզ բերել ծառայության ընթացքում, Վալոդիա։ Ձեր քեզ բերել խիզախություն, հպարտություն ու համարձակություն բանակի ծառայության ընթացքում։ Սամվել, դու այս տարի կհամալրես Հայոց բանակի զինվորների շարքը։ Ինչ տրամադրությամբ ես մեկնելու ծառայության։ Իմ կարծիքով ցանկացած այդ տղա պետք է ծառայի ու շատ լավ տրամադրությամբ եմ գնալու բանակ։ Շնորհակալություն։ Վարսիկ, դու քանի որ ակտիվ գործնեությամբ ես զբաղված, տարբեր հասարակական նախաձեռնություններում հանդես ես գալիս, նաև բազմաթիվ այցելությունների ես մասնակցել, զորամասեր, հանդիպում զինվորականների, զինվորների հետ։ Ինչ փոփոխություններ ես նկատել քեզ մոտ, որ նպաստել է Հայոց բանակի նկատմամբ ավելի լավ պատկերացում ունենալ։ Արդյոք նման հանդիպումները փոխել են պատկերացումները Հայոց բանակի նկատմամբ։ Նման հանդիպումները օգնել են փոխել իմ տպավորությունները Հայոց բանակի նկատմամբ, ստացել ավելի շատ հայրենասեր եմ դարձել։ Կրակել ես զորամասում։ Դե, բոլորը կրակեցին, բայց ինձանից չկարողացա։ Շատ լավ, հուսով ենք այս անգամ այդ համարձակությունը քեզ մոտ կարտնանա եւ դու կօգտվես նաեւ հնարավորությունից եւ կկրակես։ Շնորհակալություն, որ դուք մասնակցում եք այսօրվա հեռուստանախագծին։ Ձեր շնորհիվ մենք նաև նպատակ ունենք, որպեսզի մեր երիտասարդները, մեր հեռուստադիտողները ձեռք բերեն լրացուցիչ գիտելիքներ, խմբի մյուս անդամների հետ դեռ շփվելու հնարավորություն կունենանք, իսկ այժմ ես ներկայացնում եմ ինտելեկտուալների ակումբի կանոնները։ Հարգելի գիտակներ, այս պայն ներկայացնում եմ խաղի կանոնները։ Սեղանի 12 սեկտորների վրա դրված են 12 հարցեր, որոնք հիմնականում վերաբերում են մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիրներին, ովքեր պարգևատրվել են այդ մահու, կամավորական ջոկատներին, բանակի տարեգրությանը, խոնարհ հերոսներ ֆիլմաշարին, մարտական գործողություններին, ազատամարտի սփյուռքային հերոսներին, հայոց ազատամարտը, երկարվեստին։ Հարգելի գիտակներ, դուք եք ընտրում հարցի համար եւ հարց հնչեցնելուց հետո ձեզ տրվում է 1 րոպե ժամանակ հարցի պատասխանը գտնելու համար։ Եթե դուք հարցը հնչեցնելուց անմիջապես հետո տալիս եք ճիշտ պատասխանը, ձեր չօգտագործված րոպեն կարող եք օգտագործել այլ հարցերի պատասխանները գտնելու համար։ Եթե դուք ճիշտ եք պատասխանում հարցին, ապա վաստակում եք 1 միավոր հակառակ դեպքում միավորն անցնում է ակումբին։ Եթե հարցը բաղկացած է 2 ենթահարցից,
Եթե հարցերից մեկին տալիս եք ճիշտ պատասխան, մյուսին սխալ, ապա այդ դեպքում որպես սխալ անցնում է ակումբի։ Խաղի սկզբում հարցերն ընտրում եք դուք, նշելով սեկտորի համարը։ Եթե ճիշտ եք պատասխանում, շարունակում եք դուք ընտրել։ Իսկ եթե ոչ, ապա հարցը ընտրում եմ ես։ Հարցի ճշտությունը որոշում է խաղավարը, նրա որոշումները քննարկման ենթակա չեն։ Հարցը հնչեցնելուց հետո խաղավարը տալիս է քննարկման ռոպեն սկսելու ազդանշանը և 60 վայրկյան անց հնչում է քննարկումն ավարտված է ազդանշանը։ Սրանով քննարկումը ավարտվում է և հուկը պետք է տալ որևէ պատասխան։ Խաղը շարունակվում է մինչև 6 միավոր հաշվարկով։ Խաղում ենք 6 միավոր հաշվարկով, հաշիվը 0-0 է։ Փուլ առաջին ընտրում ենք հարցի համարը։ Հարց համար 5։ Ուշադրություն, հնչում է հարցը։ Հպարտ գնացեք, լսել եք այս երգի մասին։ Այո։ Ուշադրություն, ում է նվիրված երգը և ով է երգի հեղինակը։ Ժամանակ։ Եվ այսպես եւս մեկ անգամ ես հնչեցնում եմ հարցը, ում է նվիրված հպարտ գնացեք երգը եւ ով է երգի հեղինակը։ Գևորգ։ Երգի հեղինակը Գուսանայի Կազումն է, երգը նվիրվում է Դուշման Վարդանին, նույն ինքը Վարդան Ստեփանյան։ Շատ լավ, պատասխանը ընդունված է, լրացում ունեք։ Հավելեմ, որ շատերս գիտենք, թե երգը նվիրված է Վարդան Մամիկոնյանին, երբ Գուսանը խոսքերի մեջ ասում է, որ Վարդանի արյունն է ձեր մեջ իմացեք, սակայն իրականում Գուսանը ցանկացել է ոգևորել Դուշման Վարդանի զինակիցներին եւ ասեմ, որ դա նրա մոտ ստացվել է։ Շատ լավ, պատասխանը ընդունված է, պատասխանը ճիշտ է եւ Լենան ու Գևորգը ցինի բերում են մեկ միավոր։
շարունակում ենք խաղը, քանի որ դուք ճիշտ եք պատասխանել, այս պահին հարցի համար ընտրում եք դուք։ Հարց համար 11, ուշադրություն, հնչում է հարցը։ Երբ ստեղծվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը և ինչ կարույցներ հանձնվեցին նախարարությանը։ Ժամանակ… Մենք պատրաստ ենք, հարցին կպատասխանեմ ես։ Երբ ստեղծվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը և ինչ կարույցներ հանձնվեցին նախարարությանը։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով 1992 թվականին ստեղծվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանության նախարարության ենթակայության տակ անցան մի շարք կառույցներ, որոնցից է արտաքին գործերի բարեկապահական նշանակության գունդ, Հայաստանի Հանրապետության զինկոմիսարիատներ, քաղաքացիական պաշտպանության գունդ և հատուկ նշանակության օպերատիվ գունդ։ Շատ լավ, պատասխան ընդունված։ Ինձ հետաքրքիր է մի փոքր կպատմեք ձեր նախաձեռնող խմբի մասին, ինչպես եք նախապատրաստվել այս խաղին, հիմնականում թեմաների բաժանում ինչպես է իրականացվել, խնդրեմ, ով կպատմի։ Քանի որ մենք մասնակցում ենք տարբեր ծրագրերին, նախաձեռնությունների, երբ որ իմացանք ոգու թռիչք հայրենասիրական ինտելեկտուալ խաղի մասին, որոշեցինք թիմ կազմել ու մասնակցել, ուսումնասիրեցինք այն բոլոր նյութերը, որոնք անհրաժեշտ են, և այսօր մեծ ոգևորությամբ մասնակցում ենք խաղին։ Իսկ ես կարծում եմ, որ երկրորդ պատասխանը, որ հնչեցրեցիք դուք, ևս ձեզ կոգևորի, որովհետև դուք տվեցիք ճիշտ պատասխան։ Հաշիվը 2-0 է։ Շարունակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ համարի հարցը։ Հարց համար 2, ուշադրություն, հնչում է հարցը։ Երբ է կազմավորվել Խաչակիրներ ջոկատը մարտական գործողությունների ժամանակ, ով է եղել ջոկատի ամենահայտնի հրամանատարը։ Ժամանակ… Մենք պատրաստ ենք։ Շատ լավ։ Հարցին պատասխանի Վալոդյան։ Վալոդյա, երբ է կազմավորվել Խաչակիրներ ջոկատը մարտական գործողությունների ժամանակ, ով է եղել ջոկատի ամենահայտնի հրամանատարը։ Խաչակիրներ ջոկատը կազմավորվել է 1991 թվականին Երևան քաղաքում։ Իսկ ամենահայտնի հրամանատարը եղել Կարո Քահքեջյանը։ Պատասխանը ընդունված է, լրացում։ Հավելեմ, որ Կարո Քահքեջյանը ծնվել է Հալեպում, հետագայում ընտանիքի անդամների հետ տեղափոխվել է Լիբանան։ Խաչակիրներ ջոկատը մասնակցել է մի շարք տարածքների ինքնապաշտպանական մարտերին, որոնցից կարելի է նշել Քելբաջարի, Հադրութի տարածքները։ Շատ լավ, պատասխանը ընդունված է, իր լրացումներով պատասխանը թիմին բերում է ևս 1։ Միավոր, մենք շնորհավորում ենք։ …1962 թվականի մարտին Հալեպում ծնվեց ապագա հերոսը, մեծ խաչակիրը, Կարո Քահքեջյանը։ Հայրը Դրաստամատ Կանայանի զինակիցն ու թիկնապահն էր, մասնակցել է նրա մղած մարտերին։ Իր պաշտած մեծ զորավարի անունով կնքեց մյուս զավակի անունը՝ Դրո։ Ուսանեցիր ազգային միջավայրում ու մարզվեցիր
մարզելով կամքդ ու ոգիդ, դարձար զինվորը գաղափարի։ Բեյրութի կռիվներին առաջին գծում էիր, պաշտպանում էիր հայրենակիցներիդ հայկական թաղամասերը։ Ձեռքիդ եռագույնը խոցվեց գնդակից ու երթվեցիր։ Երթվեցիր վիրավոր դրոշը հավերժ պահել կրծքիդ մոտ։ Հայրենիքի սիրով ու կարոտով վառված երկու սրբազան ոգի, սիրտդ ու եռագույնը անբաժան անցան Աֆրիկա, Եվրոպա ու հասան Ամերիկա։ Հերնակ իմ ձեռքերով հալեցնեմ Մասիսի ձյունը։ Շշնջացին շուրթերդ և հայացքդ հարած բիբլիական սարին գնացիր երասխ։ Մասիսի խորխորատներից վրեժն էր գոռում, և իր փոթորկացին լավայի մրում նա հայտնվել էր բրոնզագույն քրմապետի պես և առաջնորդում էր հայ մարտիկներին իմարտ։ Նայեց նշանածը ուխտյալիտ աչքերին ու հասկացավ, որ դու այլևս զենքը վայր չես դնելու, որ դու տարերքի մեջ ես, զինյալ ոգիդ խոյանքի է պատրաստ։ Բախտավոր բան է պատերազմը, երբ այն ազատության համար է։ Գերագույն հերոսը ազգային ոգին քեզ առաջնորդեց դեպի սահմաններ նոյեմբերյան։ Մեր դղերքը հիմա քոչ են, ավելի եթե դղերք դաս գելենք, չեն առանց դղերքի ես չեմ էլ արդեն իրենք հոնեն։ Ես քաղաքագետ մարդ չեմ, ես ավելի զինվոր եմ, ես ազգի բանակին ու ժեղ բանակին շատ եմ հավատում։ Հզոր բանակ ունենալու գաղափարը ծնունդ էր առնում քո մեծ սրտում, ու որոշեցիր ստեղծել ջոկատ քո պատկերացումներով, մարտական գործողություններ մղելու քո չափանիշներին համապատասխան։ Ազատամարտիկների ընտրությունը կատարում էիր լրջությամբ, չափանիշ ընդունելով մարտիկների ինչպես ֆիզիկական, այնպես էլ գիտակցական, մարդկային ու բարոյական հատկանիշները։ Քո շուրջը համախմբեցիր Արտուրին, Ջիրոյին, Համլետին, Մուրադին, Կարենին, Հենոյին, Իշխանին և ուրիշների։ Ջոկատը տանվանեցիր Խաչակիրներ։ Մենք շարունակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ համարի հարցը, հարց համար 7, ուշադրություն, հնչում է հարցը։ Երբ և ում կողմից կազմակերպվեց կրկրժանի կրակակետերի ճնշման գործողությունը, որն էր գործողության մարտական ծրագիրը, երբ և ինչպես իրականացվեց այն, ժամանակ… Հարգելի գիտակներ, ժամանակը սպառվում է։ Հարցին կպատասխանի Սամվելը։ Սամվել, երբ և ում կողմից կազմակերպվեց կրկրժանի կրակակետերի ճնշման գործողությունը, որն էր գործողության մարտական ծրագիրը, երբ և ինչպես իրականացվեց այն։ Մենք պատասխանենք առաջի ընթարցին, տարեթիվը կազմակերպվել է 1992 թվականին։ Այսքանը։ Այո, չունենք պատասխան։ Շատ լավ պատասխան ընդունված է։ Սամվել Բաբայանը, ինքնապաշտպանության ուժերի հրամանատար Արկադի Տեր-Թադևոսյանի համաձայնությամբ 1992 թվականի հունվարի 2-րդ կեսին կազմակերպեց կրկրժանի կրակակետերի ճնշման գործողությունը։ Նրա ծրագիրը հետևյալն էր. վերազգողության տակ վերցնել կրկրժանին հարող բարձունքները, կրկրժան Ղայբալի և կրկրժան Քյոսալար ուղեհատվածները, անսպասելի հարձակումով անակնկալի բերել հակառակորդին և ոչնչացնել կրակակետերը։ Դիրքային մարտավարական այս ծրագիրն իրագործվեց 1992 թվականի հունվարի 19-ի լույս 20-ի գիշերը։ Ճնշելով հակառակորդի կրակակետերը, վաղ առավոտյան ազատամարտիկները գրոհով մտան Արվարձան։ Հակառակորդը առանց լուրջ դիմադրության նահանջեց դեպի Ղայբալի։ Կրկրժանի կրակակետերի վնասազերծումով կասեցվեցին դրանցից տարբեր դրամաչափի գնդացիրներով և զենքի այլ տեսակներով Ստեփանակերտի գնդակոծությունները։
հաշիվը 3-1 է, առաջատար դիրքերում գիտակներն են, սակայն քանի որ դուք տվեցիք սխալ պատասխան, այս պահին հարցի համարը ընտրում եմ ես։ Հարց համար 1։ Ուշադրություն, հնչում է հարցը։ Ազգային ազատագրական շարժման գործիչ, ով 1990 թվականի փետրվարից եղել է անկախության բանակի հրամանատար, ում մասին է խոսքը։ Ժամանակ։ Ժամանակը սպարվեց, սարգելի գիտակներ։ Մենք պատասխան չունենք։ Խոսքը ազգային ազատագրական շարժման գործիչ Լեոնիդ Ազգալդյանի մասին էր։ Լեոնիդ Ազգալդյան, ազգային ազատագրական շարժման գործիչ։ 1990 թվականի փետրվարից անկախության բանակի հրամանատար։ Մասնակցել է Գետաշենի ենթաշրջանի, Շահումյանի և Մարտակերտի շրջանների ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ Ազատագրական բանակի հիմնադիր գլխավոր հրամանատար։ Զոհվել է 1992 թվականին Տոնաշեն գյուղի մատույցներում։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշաններով։ Ճանաչենք մեր հերոսներին։ Մենք շարունակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ հարցը։ Հարց համար 3։ Ուշադրություն, հնչում է հարցը։ Սփյուռքահայ այդ ազատամարտիկը Լիբանանի քաղաքացիական պատերազմի ժամանակ մասնակցել է հայկական թաղամասի պաշտպանությանը։ 1992 թվականի ապրիլին կամավոր մեկնել է Արցախ մասնակցել Շուշիի ազատագրմանը, ում մասին է խոսքը, երբ և որտեղ է զոհվել նա։ Ժամանակ։ Մենք պատրաստ ենք հարցի պատասխանի մարաթը։ Սփյուռքահայ այդ ազատամարտիկը Լիբանանի քաղաքացիական պատերազմի ժամանակ մասնակցել է հայկական թաղամասի պաշտպանությանը։ 1992 թվականի ապրիլին կամավոր մեկնել է Արցախ մասնակցել Շուշիի ազատագրմանը, ում մասին է խոսքը, երբ և որտեղ է զոհվել նա։ Խոսքը Վիգեն Զաքարյանի մասին է, նա զոհվել է 1992 թվականի մայիսի 8-ին Շուշիի շրջանի Զառասլու գյուղում, նա թաղված է Եռաբլուրում, նա հետ մահու պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով և արիության համար մեդալով։ Պատասխանը ընդունված է, Եռաբլուրում եղել եք։ Վերջին անգամ երբ եք այցելել։ Վերջին անգամ Եռաբլուրում եղել եմ հունվարի 28-ին, եղել եմ Արմեն Հովանիսյանի շիրիմի մոտ, նորորյա հերոս, ու օգտվելով առիթից ուզում եմ խոնարհվել Եռաբլուրում թաղված բոլոր հերոսների հիշատակի առջև, քանզի նրանց արյան գնով է, որ այսօր մենք ապրում ենք ու փորձում ենք կերտել ազատ, անկախ ու հզոր Հայաստան։ Շնորհակալություն, իսկ այժմ անդրադառնանք հարցի պատասխանին։ Խոսքը Վիգեն Զաքարյանի մասին է, ով զոհվել է 1992 թվականի մայիսի 8-ին Շուշիի շրջանի Զառասլու գյուղի մոտ։
Հետմահու պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով եւ արիության համար մեդալով։ Վիգեն Զաքարյանը թաղված է Եռաբլուրում։ Պատասխանը ճիշտ է եւ խումբը վաստակում է 1 միավոր։ Ես կուզեմ Արարատը, Հայաստանը կուզեմ ազատ անկախ ու գեղեցիկ Հայաստանը, կուզեմ տեսնել Զայն, համբուրել այն հողը, որում մեջ կա հայ գյուղացին, հայ զինվորին, հայ տակավորին, հայ ղափոհականին արյունն ու քրդինքը, կուզեմ այդ հողեն, կուզեմ, որ ան միշտ մնա կրվանիս մեջ, հող չէ թե ան աղդոդե ակուսներս, որովհետև անոր աղդոդությունը պիտի չերևի, այլ անիկա ավելի պիտի մաքրի ակուսներս և ուղիղ ճամփան ցույց պիտի դա ինձ։ Վիգեն Զաքարյան։ Վիգեն Զաքարյան ծնած է 15 մարտ 1969-ին Բեյրութ։ Նախնական միջնագարկ եւ երկրորդական ուսումը կստանա համասկայինի Նշան Պալանջյան եւ Մելանկտոն եւ Հայկ Արսլանյան ժամարաններուն մեջ։ Ուրգեգը վգայվի 1988 դարեշրջանին։ Հետևած է Հայգազյան քոլեջի արևդրական ճյուղի գարկ մտածընթացներուն։ Արհեստով ոսկերիչ, անմարզանքի ուսուցչյուն գգադարե ասկային ակսոր Կասարջյան վարժարանի մեջ։ Դագավին աշագերտ անգխանտավարվի միութենական աշխատանքներով։ Հազիվ 5 տարեկան գանտամակցի հոմենտմենի նախ իբրև դարազավոր կայլիկ աբասկաուդ երեց։ Ավելի ուշ անմասկը գազմե հոմենտմենի հեծելարշավի խումպին, երդասարտության սեմին անգը միանա իր բաշտած կուսակցության, հայ եղապողական տաշնակցության, լիպանանի երդասարտական միության տրոշակ մասնաջուրին, որուն շարկերեն ներս բազմատիվ բադասխանադու բաշտոններ գվարե, անխոնչ և անսագարկ նվիրումով։ Միութենական գազմագերպչական աշխատանքներու գողքին Վիգեն Զաքարյան իր երանդուն մասնակցությունը գպերե նաև լիպանանահայության պաշտպանության գործին քաղաքացիական պատերազմի ամենեն օրասական պայմաններում մեջ, մնալով պատնեշի առաջին կիզերուն վրա։ Մեծ ու փոքր գործեր չջանցող Վիգեն բարեխղճությամբ և ծերնասությամբ կվարե իրեն վստահված ամեն աշխատանք, անիպրև Լեմի տրոշակ մասնաջուղի և Լեմի գետրոնական վարչության կարոշչական անցնախումբի ներգայացուցիչ Արցախյան բայկարը ամենօրյա ոգեշնչող ներգայացյուն կդարձնե իր շուրջ։ Բազմագողմանի հետաքրքրություններով ոժդված Վիգեն Զաքարյան մշակութային իր շնորհներով գանտամակցի նաև համասկայինին, մաս կազմելով անոր բարարվեստի միավորին։ Ապրիլ 1992-ին կմեկնի Հայաստան անցնելու համար Արցախ, կմասնակցի Շուշիի ազատագրման գրիվներուն և գնահատակվի 8 մայիս 1992-ին Շուշիի հարավ արևմտյան Զարիսլու գյուղի բարձունքներուն գրավման բահում։ Արցախյան խոյանքին ու ժողովրդային նվիրական բայկարին կակատնագետը հանդիսացավ Շուշիի հերոսական ու ախտագերտ ազատագրական բայկարը, երբ ասկմ ամբողջ իր ասկային առանձնահատկությունները բացահայտեց, շնորհիվ իր ծոցեն ծնուն տարած ու հայ օրենաբրած բազում ազատամարտիկներու նվիրական զոհաբերության և անօրինակ կաճակորձություններուն։ Մայիսյան լուսաշող առավոտ 1992-ին հբարդանքի ու ասկային զողողության, խանտավարության և ասկագերտման ճանապարհին ջրակը վերապոցավարեց ամբողջ հայության հոգիները, բատկամելով ստուկապես, թե հայրենիքի հավերժությունը գերաշխավորվի լոգ հայրենասիրությամբ ու ասկասիրությամբ փյուրեղ ապրումներու և ծառայասիրական արարքներու մատուցմամբ։ Անհունորեն կգիտակցինք, թե Շուշիի մարդերուն ընթացքին ազատամարտիկներուն, որոնց կարգին սիրելի Վիգենին պազուգներուն և հբարդ հոգիներուն ծոլկերը դեռ երկար պիտի գենսավորեն հայ ժողովրդի արտի պատմության մատյանը, որովհետև 9 մայիս 1992-ին մենք ասկովին նոր ժամանակներու ախտանակը գերդեցինք և թուրք ազերի զազրության դվինք շարաչյուն և համապատասխան հագաստեցությունը։ Այս բոլորը շնորհիվ անցնուրած ազատամարտիկներու սրբազան զողողության, անոնք այսօր եւս մեզի գոչ կուղեն դեր գանկնելու մեր հողին, պատմության և տադին, ոչ ասելու բոլոր այն երևույթները, որ մեզի օդարության կդանին։ Այս հավատքով ազատագրվեցավ Արցախը, նույն հավատքը պետք է ունենանք մենք երիտասարդներս այսօր։ Պարք զիրենք ձնող հայ ասկին։ Հաշիվը 4-2 է, առաջատար դիրքերում դիտակներն են։ Շարունակում ենք խաղը և հարցի ընտրելու իրավունքը ձերն է։ Հարց համար 8, ուշադրություն, հնչում է հարցը։ Հայոց բանակում երբ է նշվում հրետանու օրը և ինչ նախապատմություն ունի այն։ Ժամանակ։
պատրաստ ենք, հարցին կպատասխանեմ ես։ Շատ լավ։ Հայոց բանակում երբ է նշվում հրետանու օրը եւ ինչ նախապատմություն ունի այն։ Հրետանու օրը նշվում է հոկտեմբերի 19-ին, նախապատմությունը կայանում է նրանով, որ սկզբնական շրջանում հայոց բանակի կազմը հիմնականում համալրել էին հրետանավորներ, հետագայում նրանք առանձնացան, կազմեցին մոտոհրաձգային զորքեր ու սկսեցին կատարել համազորային գործողություններ։ Պատասխանը ընդունված է, իսկ այժմ ուշադրություն հնչում է ճիշտ պատասխանը։ Նորաստեղ բանակին կամավորագրված կադրային սպաներից գալի մասը հրետանավորներ էին։ Նրանցից շատերը հետո տեղափոխվելով այլ զորամասեր, հիմնականում մոտորաձգային զորքեր, սկսեցին իրականացնել համազորային խնդիրներ։ Հրետանու օրը նշվում է հոկտեմբերի 19-ին։ Պատասխանը ճիշտ է եւ խումբը վաստակում է եւս մեկ միավոր։ Մենք հաջորդ հարցը։ Հարց համար 12-ում։ Ուշադրություն հնչում է հարցը։ Հարցը դարձյալ վերաբերում է Սփյուռքահայ ազատամարտիկ Վիգեն Զաքարյանին։ 2007 թվականին լույս է տեսել մի գրքույկ, որում տեղ են գտել Վիգեն Զաքարյանի վկայությունները, մտքերը եւ նամակները։ Ինչ խորագիր է գրում գրքույկը։ Ժամանակ մենք պատրաստ ենք։ Շատ լավ։ Հարցին կպատասխանի Սամվելը։ Սամվել, 2007 թվականին լույս տեսած այդ գրքույկը կրում է նահատակություն Շուշիի ժառերում անվանումը։ Շատ լավ, պատասխանը ընդունված է։ Միչև ես կհնչեցնեմ հարցի պատասխանը, ես ուզում եմ, որպեսզի դու խմբով այս պահին կատարեք ձեզ հանձնարարված երաժշտական կատարումը։ Ինչ երգ եք կատարելու, Լենա։ Մենք կատարելու ենք Գուսան Հայկազունու «Հպարտ գնացեք» ստեղծագործությունը։ Շատ լավ, Գուսան Հայկազունի «Հպարտ գնացեք» կատարում են Գավառի երիտասարդական նախաձեռնող խմբի անդամները, ովքեր այսօր ներկայացված են «Ոգու թռիչք» ռազմահայրենասիրական ինտելեկտուալ խաղ մրցույթում։ Պատերազմ են գնում, բարով գնացեք, Վարդանի արյուն է, ձեր մեջ իմացեք, նոր կազմավորված հայոց բանակի, առաջի զինվորներ, բարով գնացեք, նոր կազմավորված հայոց բանակի, առաջի զինվորներ, բարով գնացեք, ինչքան էլ որ դժվար լինի դիմացեք, Վախմանի դորե մերնում իմացեք, Քաջերը մեկ անգամ պարքով իմացեք, Հող է արյունով էլ պահում դիմացեք, Քաջերը մեկ անգամ պարքով իմացեք, Հող է արյունով էլ պահում դիմացեք։ Շնորհակալություն արգելի գիտակներ, նման գեղեցիկ երգով ներկանալու համար, իսկ այժմ անդրադառնանք այսօրվա խաղի այս պահին ձեր կողմից հնչեցված վերջին հարցին։ 2007 թվականին լույս է տեսնում նահատակություն Շուշիի ժայռերում խորագիրը գրող գիրքը, որտեղ զետեղվել են Վիգեն Զաքարյանի վկայությունները, մտքերը եւ նամակները։ Պատասխանը ճիշտ է եւ թիմը վաստակելով մեկ միավոր արդյունքում գրանցում է հաղթանակ։ Մենք շնորհավորում ենք ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ Գեղամա եթերում ոգու թռիչք ռազմահայրենասիրական ինտելեկտուալ
խաղ մրցույթներ, այսօր ակումբի համախոհներն էին Գավառի տարածաշրջանի ակտիվ երիտասարդները, երիտասարդներ, ովքեր փորձեցին իրենց գիտելիքներով ոչ միայն մասնակցել այս խաղին, այլ նաև արձանագրել հերթական հաղթանակը։ Մենք շնորհավորում ենք ձեզ և հանձնում ինտելեկտուալ խաղ մրցույթում արդյոք ճանաչվելու համար այս պատվոգիրը։ Շնորհավորում ենք։ Իսկ ես հիշեցնեմ, որ ձեզ հետ Գրիգոր Դաշտյանն էր, կհանդիպենք հաջորդ երկուշաբթի։ Մնացեք խաղաղությամբ։